çaylı at. Boş mu? Boş mu? Ha ինքը արդեն դու ոնց գիտես այդպես դզի։ Դզացի։ Արգանքը ուրա։ Շատ լավն է։ Ուզեք։ Ինարի։ Հասել է։ Հետը դու։ Այն դա։ Ակուն, ակուն, ակուն։ Հարու, հարու։ Ստեր։ Հոփ, հոփ։ Այլես։ Բացվեք ուզեք։ Հետը մխածով։ Բոսո։ Բացվեք։ Շատ լավն է։ Շատ լավն է։ Ո՞վ մեկը դուզեք գին։ Տարա, նույնն է։ Ուշա։ Մեջտեղը, մեջտեղը։ Շատ լավն է։ Տարելա։ Տարելի։ Ռաչո դու ես։ Ուզի։ Շատ լավ դուզա։ Տրեք։ Շատ լավ։ Ամնի։ Դա Դալինա ու։ Ամեն ձանը սարդան լավա։
տալի, հա։ Ես գինի։ Այստեղ, այստեղ։ Այդ ձախ դալին նա։ Հա, հա։ Ես կա, արա։ Այդ քոնի կա։ Լոթո։ Այն կա։ Չէ, չէ։ Մեկը, ապրես։ Բաս։ Այլի։ Մեջտեղ արդից ուզում ա ձախը։ Շատ լավն է։ Դույն է։ Շատ լավն է։ Ոչ, շատ։ Օ՜։ Բարոդա։ Ապրես։ Շատ։ Հենա, հենա, հենա։ Լավ։ Մարիկա դնայ ախպեր մրթմա։ Լավ, արի, լավ անգե։ Ուզի։ Ուզի, արի։ Ապա երկու անգամ արդեն մի բան է։ Մեկը, դու ես։ Գիտ, բացվեք, ուզեի, տեղ չունի պասի, ձախ գնա, չունի տեղ պասի։ Հետև է տեկա։ Վրա առաջոն, մի անգամի ապրես, թող։ Հարա։ Արի, արի, գնդակո, տեղ ունես, արի, արի։ Հա, գնա, հա։ Շատ լավն ես, մի ատեր։ Հանգիս, նույնը, տար, տար ուզի, տար։ Հրաչո բացվի լա։ Երազա։ Հեմ է, հեմ է։ Արի, հելա, հրաչ։ Դավնին։ Հետևը, հետևը։ Հանի։ Yeah.
Ja,
Çıkın. Artur, gel azar. Ռոպե կասես զորնով չար արդը սահին այս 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 վերևին այս վերևին արաշ մի հատավես դե դարու ով կպի դա դա չէ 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 Zerre gördün mü dursa ve zerre meşner. Ձևական բաները արա արտը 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 ով աշկպի արա գովը արի մենակա բրադը բանը նա քլեսիա փողը քաղը գնա արտ գնա արտը արտը դա շադի մեծ յակամի հիմա որի հեն ընդե ազատա Ober gola. Lavna.
Վրադարը իկտան։ Երևիս դիմավոր է։ Պարտանգին չկպտան դո վրադար թարավոր բրնիք կտգոլ։ Ատում եք, ատեք ուզում։
Verevi ti mamole! Son capi, me pita asme me ki, qon! Je, gani sa ete vice! Harcan gine, har gine. Nike tarım ya. Atı kızı. Penaltı. Tövek vıra tali. Çe tövek spasek zin. Ağın duva. Ve atı gine. Atı şu darı. Penaltı. Ura. Penala. Penala. Tövek zimayın apı. Ana Artur'can. Sağ Artur nasıl canlı dostum. O bana çetin. Bir tane. Ankara kırat. Hadi. Ha. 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 O bana çetin. Ha. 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 Ça var zamen. Davo Mahir ek ek. Mahir, vağa nu ne sa. Çala vağa ando im tikan çum ando. Lavna gebe. Fra artış me akami. Motikacek pasuze. Thank you.
Նկարել է, չէ՞։ Բացի մի մնա տեղը, բացի նա կա։ Լավ, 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 Ավեն ջան դուրը բացի ախորը։ Եվ որ ջան դաշտի մեջ մի մտի, հան գերեք։ Արի մեջ էր մնաց։ Հար արի ձախը, արի ձախը։ Ձար պասը։ Արի քանը քան։ Մտի կենտրը։ Հոնարա։ Արտի շուզի, շրջի։ Հոնարա։ Իս պասը, իս պասի է քան։ Գնա ջանայի։ Հոնարա։ Ո՞վ է հին։ Արի, արի ոչ։ Գավո է սրանց պայմանը։ Ապես։ Լավնա։ Սրանց դաշտի մեջ մի մտի։ Çiçoğum!
Հովարակ! Հատանդաղեր! Ինչ է կանում! Մեր ջան! Հով տանդաղեր, հով! Հատուր ջան, մեկըտ մնացեք մեկը։ Հեք հետևը! Հով! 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 Հարա մերին կմծում եք։ Հար զամինա! Հար, հար գեր! Eli har. Bravo. Eli. Ek asara, asara. Ja, ja, ja.
Deren Karten und wir sind hier machen. Horror zu nehmen. Arrasch da!
ակուր, ացած գոլով ամինա։ Մերինա։ Արակ, արակ, արակ։ Մերը չի։ Այս բանը դուք ցանկացած եք դա։ Դա գովա։